Երևանի Սիլվա Կապուտիկյանի անվան թիվ 145 դպրոցի աշակերտները պահանջում են արդեն նախկին պատմության ուսուցիչ Կարպիս Փաշոյանի վերադարձը։ Նրան աշխատանքից ազատել են սահմանադրական փոփոխությունների դեմ պայքարող ոչի շարժման աջակցելու համար։ Մենք տխուր ենք, իմ համար ընկեր Փաշոյանը առանձնացել է մնացած ուսուցիչներին։ Մենք իր բոլոր դասերը սովորում ենք միշտ եւ ցանկանում ենք, որ ինքը յետ վերադառնա։ Սովորելը ամենակարևոր մարդն է։ Ես 7-6-րդ դասարանում չեմ սիրել բավական պատմություն առարկան, 8-րդ դասարանից հենց ինքը եկել է։ Ես սիրել եմ այդ առարկան, չգիտեմ իրանից հեղ է, ինչ ինքը իմ ավակ ընկերն է եղել։ Ինձ համար ոչ միայն ուղղակի ուսուցիչը, նաեւ ինձ հորպես է ինքը։ Դպրոցի դուրը կողպված էր, փոխտնօրենն էլ հրաժարվեց հանդիպում կազմակերպել տնօրենի հետ։ Տնօրենի մոտ չեք կարող մտնել, զբաղված է, ինչ խնդիր կա։ Սուսաննա Համբարյանը պնդում է, թե իրենք չեն հեռացրել ուսուցչին աշխատանքից։ Չի հեռացվել Փաշոյանը աշխատանքից, աշխատանքից դիմում է գրել, ինքը գնացել է։ Քաղաքական հայացքների համար եթե գնալու լիներ Փաշոյանը, կգնար վաղուց։ Փաշոյանի խոսքի դեմ նաև խոսք կա, չէ՞։ Տիկին Համբարյանն այնուամենայնիվ շեշտեց, որ պարբերաբար ուշացումներն են պատճառ եղել, թեև չմտաբերեց մի դեպք, երբ ուշացման համար որևէ այլ ուսուցիչ ազատված լիներ աշխատանքից։ Ի դեպ, աշակերտներին այլ կերպ են բացատրել ուսուցչի հեռանալը։ Մեզ ասել են, որ շատ զբաղված էր, չէր հասցնում դասերի և ուսման հետ համատեղել։ Աշակերտները նաև վստահեցնում են, քարոշչություն կամ քաղաքական որևէ հարց Կարպիս Փաշոյանը դասարանում չի քննարկել։ Մեզ հետ ոչ մի թեմա չի եղել, ինչ-որ քաղաքական հարցերի համար։ Ես իրանից ուզել եմ այդ ոչի պիտակը, ինքը ասել է, չէ, ես չեմ կարատամ, որովհետև դուք հլա աշակերտ եք։ Ի դեպ, փոխտնօրենը վստահեցրեց, որ աշակերտների այս հարցի շուրջ ակտիվությունը խնդիրներ չի առաջացնի նրանց համար։